Ես Ղազարի Անժենյան եմ, 12 տարեկան։ Ապրում եմ Արմավիրի մարզի Լեռնագոգ գյուղում։ Հաճախում եմ նաև Պարի։ Իմ սիրած պարերից են Ալե Պարը, ինչպես նաև Քոչարին։ Ես Վալոդյա Կուրղինյանն եմ։ Սովորում եմ Լեռնագոգի միջնակայար դպրոցում։ 15 տարեկան եմ։ Հաճախում եմ նաև Պարի։ Իմ ամենասիրած պարն է Յախուշտին եւ Քոչարին։ Այսօր մենք Սասուն Պարային խմբի հետ ձեզ կսովորեցնենք, թե ինչպես պարել հայկական քոչարի։ Խոչերի պար, որը ծագել է Խոչ բառից, այնուհետև ձևափոխվել եւ անվանվել է Քոչարի։ Քոչարին համարվում է հայկական ազգային պար, որը մեծ նշանակություն է ունեցել հայոց պատմության մեջ։ Գոյություն ունեն Քոչարի 20-ից 30 տարբերակ։ Պարի հիմնական նպատակը եղել է կրկնօրինակել Խոչերի շարժումները՝ միմյանց հետ մարտնչելու ժամանակ։ Այժմ մեր պարային խումբը ձեզ կսովորեցնի Քոչարիի մեկ տարբերակ։ Իսկ հիմա քայլ առ քայլ։ Թեքվում ենք ցախ տքան նստելով, հետո թրիշկով ուղվում ենք։ Հետո նորից թեքվում ենք ցախ տքան նստելով, եւ թրիշկով ուղվում ենք։ Աճը կրունկ թատանելով կողք, ծախը խաչաձև աչի կողքը, աչը ծախի կողքը։ Իսկ հիմա մի փոքր արագ։ Թեքվում ենք ծախ տքանստելով ուղվում ենք, թեքվում ենք ծախ տքանստելով ուղվում ենք։ Աչը կրունկ թատ կողք, ծախը խաչաձև աչի կողքը, աչը ծախի կողքը ուղվում ենք։ Պարի ընթացքում ձեռքերը բռնում են ճկույտներով կրծքավանդակի ուղղությամբ։ Երբ կատարվում է ոտքերի խաչաձև շարժումը, ձեռքերն իջեցնում են մի փոքր կռանալով։ Երբ արդեն ուղղվում են, բարձանում են ձեռքերը մարմնի հետ միասին։ Իսկ հիմա եկեք պարենք։